Բարև ձեզ, պարոն Տեխնավի։ Դուք մեզ հրավիրել եք ձեզ մոտ, ցանկանում եք ինչ-որ հայտարարություն տալ։ Խնդրեմ բացել փակագծերը, ինչու՞մն է կայանում խնդիրը։ Անցյալում էլ մենք հայտարարություն կազմակերպեցինք, որը ընդհանրապես անվտանգությունը աշխատեց այդ ուղղությամբ, բայց դեռևս տեսանելի չէ արդյունքը, սակայն այս ընթացքում մենք Ավան Հովսեփյանին դիմել ենք հարցի պարզաբանման համար և Աջափնյակ և Դավիթաշեն քննիչին հանձնարարել ենք գործով զբաղվել, նա շատ արագ գործին ընթաց տվեց և քրական գործ հարուցել ԴՀԿ աշխատակցի նկատմամբ, որը անտեսելով հարգելի տատավոր Անի Մխիթարյանի որոշումը, որտեղ համապարփակ պատասխանողներ էր որոշման մեջ ընդունել Հարավկովկասյան երկաթգծին և GML ֆիրմային մեր բողոքի նկատմամբ։ Եվ Հարավկովկասյան երկաթգծի վրա կալանք էր կիրառել 53 միավորի վրա, սակայն ԴՀԿ աշխատակիցը, անտեսելով դատավորի որոշումը, ինքնագլուխ 10 միավորի վրից գործը հանել էր կալանքը և դրա համար քրական գործ արեցվեց, իսկ հարցը նա չի, որ միայն ԴՀԿ աշխատակիցը դատվի այս աշխատանքային, այս կատարած հանցագործության համար։ Կատարված հանցագործության մեջ մասնակից է եղել գեղարվեստագետ գործ ֆիրման, որի ներկայացուցիչը Արմեն Մկրտչյանն է եղել, ժամանակին ինքը ձևակերպել է կեղծ փաստաթղթերով, թե իբրև 24 վագոն է ինձանից ստացել և վաճառել է GML-ին, GML գրուպը առանց ունենալու վագոն դիմել է Մաքսային կոմիտեին, Մաքսային կոմիտեն իրեն մենաշնորհն է տվել, հետո միասին Հարավկովկասյան երկաթգծի հետ Հայաստանից արտահանել են 900 օսեր ակերով հանձեր, նոր չօգտագործված մարդատար վագոնների մասերի տակ։ Այդ ընթացքում և մասնակից են եղել Մաքսային աշխատողները, որոնք ներկա են եղել, թե ինչ ապրանքա ձևակերպվում, ինչ ապրանքա բարձրում մեքենայի վրա։ Այդ ընթացքում պիտի պատասխանատվության ենթարկվի գեղարվեստագործը, որ կես փաստաթուղթը տվել, պատասխանատվության ենթարկվի GML-ը և պատասխանատվության ենթարկվի նույնպես ԴՀԿ-ի աշխատողը, որ իրենց հետ համագործակցել է։ Ընդհանրապես ես աճուրդին մասնակցել եմ 29.03-ին և 3 ընդունման հանձման ակտերով, երկաթգծից ստացել եմ թվով 49 հատ մարդատար վագոններ, ընդհանուր 72-ից, բայց 72-ի գումանն էլ ես Հարավկովկասյան երկաթգծին վճարել եմ, այսինքն Հարավկովկասյան երկաթգծը ևս ինձ պետք է վճարել մնացած 23 վագոնները, սակայն նշված 23 վագոնները ի սկզբանե մինչև այսօր կայացված է Երևանի երկաթգծի կայարանում և ամբողջ խոսքը գնում է այդ 23 վագոնների վրա, որ դրա տակ ինչ խախտումներ է կատարվել։ Ես հիմի պահանջում եմ բոլոր հանցագործները, որը այս կազմի մեջ մասնակից են եղել, բոլորը պատասխանատվության ենթարկվեն, հատկապես Մաքսային կոմիտեի տեսուչներից, որ ձևակերպել են այդ ապրանքը, թե ինչ ապրանք են ձևակերպել։ Անուններ կարող եք տալ, անուններ կարող եք տալ Մաքսային աշխատողի, թե ես անուններ կարող եմ տամ, որովհետև մասնակից է եղել Բադալյանը, ԴՀԿ-ի աշխատակիցը, որը հիմնականում նաև օգնել է ամենչին, իսկ ընդհանուր գծագրի մեջ գծագիր այս ամբողջ հանցագործության համար դատավոր Եսոյանն է կայացրել, որտեղ ես բողոքել եմ դատարանին, որ դատարանը պետք է ինձ վճարի մնացած 33 վագոնները, 49-ը ստացել էի, 23-ը մնում էր, 49-ից 39-ը հիմնականում ինձ հանձնել են։ Եվ Եսոյանը սխալ որոշում կայացրեց, Եսոյանի սխալ որոշման կայացման արդյունքում ևս ես պարտադիր էի, որ 8 միլիոն դոլար պետական տուրք վճարեմ, որ դրա դիմացել իմ ունեցվածքը 250,000 դոլար արժողությամբ շենք, շինությունը, բնակարանը, որ ունեի Սյունիքի